Դերասանուհի հաղորդավարուհի Նազենի Հովանեսյանը վերջերս Instagram-ի դեպքում հարց ու պատասխաններ կազմակերպել։ Հետևորդները հետաքրքրվել են, թե ինչպես պետք է ազատվել բացասական մտքերից, ինչինի պատասխան դերասանուհին ասել էր. Բացասական մտքերից փրկում է աղոթքը, սպորտը, անգամ սովորական քայլքը եւ մշակույթը։ Շատերը հետևորդներից հաճույքախոսություններ են գրել Նազենին, գրելով, որ նրանից օրինակ են վերցնում։ Ինչին նա պատասխանել է. «Կրկին ու նորից շնորհակալ եմ, բայց իմ օրինակը վատն է»։ Ավելի լավ է էգոիստների օրինակներին հետևել, լինել ու ապրել հանուն ձեզ ու միայն ձեզ անձնային շահերի հակառակը երբևէ չի գնահատվելու։ Հավատացեք, իսկ կյանքն արագ է անցնում։ Հետևորդը նաև հորդորել է Նազենին ամուսնանալ, ինչինի պատասխան Նազենին գրել է. «Չեմ ուզում, բոլորը ստում են իրար, անսեր են»։ Հետևորդնեց մեկն էլ գրել է, որ երկիրը ունի Նազենի Հովանեսյանի նմանների կարիքը, իսկ դերասանուհին պատասխանել է. «Մի ոտ շուտ գնայի այն աշխարհ, երկիրն էլ բոլորն էլ հանգիստ կապրեին»։ Մեր երկիրը, մեր երկրին ոչինչ այլևս պետք չէ։ Պարզվել է, որ ամեն ինչ ճիշտ է եւ օրինաչափ դերերով։ Հետևորդները նաև հետաքրքրվել են այն կերպարների մասին, որին դեմ գնալով դերասանուհին կմարմնավորի։ Որևէ կերպար ֆիլմում ու թատրոնում գոյության իրավունք չունի, չեմ խաղացել ռապիսի կերպար», պատասխանել է Նազենին։ Դերասանուհին նաև անդրադարձել է գիրք գրելուն, պատասխանելով՝ «Երազում եմ իրար հավաքել մտքերս ու մի օր, երբ կոնե մի ամիս ուրիշ վայրում լինեմ, կանեմ»», ասել է Նազենին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։